Liberan Gerbian Het, Hamater, Tuknaev Gerberi, Nahagitek Patrastum, Hosenk Ais, Temaev Jevas, Inch Nahagite. Gerberi Teman in Zamarshat. Ok, arazata sem, urte, irkubarov patmem. Haistani zinășani stertman în țara ci urmăriți, este rele mai acum knerum, ca ne uș, așa mai designiam bine varișnei, ai să luăm chiar asta academia. E v înțelegerile în jurii caz. În hocanot hazna jovăr, e v haitarves mărțuit, hazna în sunt mectiva canin. E gort în repetițian, gerbi stertmana. Et gerbi mărțuite ca ia țaf, harhisun, nămușnir ca ați vezi, e v hazna jovăr, antamnere, ci ca vasan, comunoșel, te vor gerba întunen. Orte v car, zina nșanlej, vor înc, nemanăți fume in. Հորդային Հայաստանի զինանշանին, իհարկե վերափոխված, բայց իրավոճային և բովանդակությամբ շատ մոտիկ էին, ասենք թե մուրճ մանգաղի փոխարեն խաչեր և այլն։ Եվ կար մի խումբ զինանշաններ, որոնք կրկնում էին կամ էլի լրամշակում էին առաջին հանրապետության 18-ից 20 թվականին ստեղծված զինանշանի տարբերակները, և կար մի երրորդ խումբը, որը լրիվ օտար էր կամ հերալդիկայի օրենքներին այդքանը չէր համապատասխանում, և հանձնաժողովը չկարողացավ կողմնորոշվի։ Չկողմնորոշվեց, քանի որ կիսվեց 3-4 մասի, ես մնացի 4-րդ մասը, ասելով, որ նման մրցույթ հայտարարելը սխալ է, զարմանում եմ, որ հիմա այդ մասին խոսում եմ, այն ժամանակ հասկանալով, որ մրցույթը չի կարելի հանձնարարել առանց բովանդակության, չի կարելի վստահել երկրի զինանշանը ստեղծելը նկարիչին, դիզայներին կամ ճարտարապետին, սա ավելի լուրջ հարց է, սա պետք է կոնցեպտուալ որոշում լինի, նկարագրություն լինի, հետո նոր այդ նկարագրությունով հայտարարեց մրցույթ, որ մենք զինաշանին վրա ուզում ենք ունենալ օրինակ նոյան տապան եւ այլն եւ այլն, եւ տեսնենք որ մի նկարիչը կամ դիզայները կամ ճարտարապետը դա իրականացնի ավելի լավ։ Եղավ երկրորդ տուրը, երկրորդ տուրում արդեն ցուցահանդեսը բացվեց այսօր ազգային պատկերասրահում 200-րդ աշխատանքով, որը հանձնաժողովը նայվեց մեր կողմից և էլի չեկանք որևից ընդհանուր կարծիքի։ Մնաց սենց օդի մեջ, հետո եկավ երկրի առաջի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը և հավանեց մի նմուշ, որի հեղինակն էր այսօր դժբախտաբար մեր հետ չի, Ռուբեն Ղևոնդյանը, և նա իսկապես ամենալավ կատարված նշանն էր, զինանշան ասենք, կամ գերբ ասեմ ավելի ճիշտ է, ավելի ճիշտ է։ Ին գերբը գնաց ազգային ժողով, այդ մեծ պլանշետի վրա կատարված, շատ վրակյալ կատարված գերբը, ազգային ժողովում հետո իմացա, որ քննարկման են դրել, ընդեղ ասել են ես ինչ լեզուները, լեզուները հանեք եւ այլն եւ այլն, եւ հանձնել են մեկ ուրիշին, որը գրաֆիկական ավելի դարձրել եւ որը մտավ կյանք, հետո հայտնվեցին ևս 4-5 տարբերակներ, մեկը միսից ավելի վատ, մեջը բացական նշաններ, և այսօր կիրառվում են մի քանի տարբերակ, չնայած կա մեկը իբր ընդունված, բայց չի համապատասխանում են Ռուբեն Ղևոնդյանի արված գերբին, մի քիչ փոխված է։ Ես այդ մասին միշտ մտածում եմ, ինչ-որ մի բան են չի, մտածում եմ 12 տարի առաջ սկսեցի ավելի ուսումնասիրել, հիմա կարող եմ վստահ ասել, որ ես հերալդիկայի մասնագետ եմ դարձել, և զուգահեռ սկսեցի մշակել իմ տարբերակները առանց փոխելու ծառայության հիմքերը, որտեղ դա արդեն ուրիշ խնդիր է դառնում, ուղղակի լրամշակելու, որպես ձեզ ասեմ, որ օրինակ ամերիկայում ես անահանգների զինանշանը ստեղծված ուժերից մինչև այսօր 10 թե 11 անգամ լրամշակվել է, բայց նկարագրությունը մնացել է նույնը, բայց ինքը կատարելագործվել է, և ես նույնն եմ առաջարկում, կատարելագործել, հանել եմ վատ նշանները, որը կա, ճշտել, հերալդիկայի օրենքներին համապատասխանեցնել, և դարձնել ուժեր գերբ, որտեղ մի բան էլ ձեզ ասեմ, շատ հետաքրքիր է, Կոնֆուցիոսը դեռ 2500 տարի առաջ ասել է, որ երկիրը ղեկավարում են ոչ թե մարդիկ և օրենքները, այլ նշանները և խորհրդանշանները, շատ զարմանալի բան է ասել, բայց դրա մեջ կա հավատացեք ինչ-որ հիմքեր, շատ ուրիշ օրինակները կարող են բերել, բայց մեր ֆորմատը երևի այդքան չի ցույց տա։ Համենց ես, քանի որ զինանշանով շատ եմ զբաղվել, ինձ նույնպես լիվեր ընկերությունը առաջարկեց, իսկ ինչու չանել այսօրվա համար զինանշաններ տոհմական, ընտանեկան, որը ամբողջ աշխարհում տարածված է, բայց Հայաստանում այդ ոնց որ դեռ կյանք չի մտել։
Եվ փորձում ենք դա լարաշտանել։ Կան ինչ-որ արդեն հետարկություններ, մի քանի տարբեր պատվերներ։ Սա արդեն ուրիշ ասպարեզ, ոչ թե ուրիշ, այլ նույն հերալդիկայի օրենքներն են, որը ստեղծվել է դեռ 11-րդ դարից և մեր կիլիկայի թագավորությունում շատ զարգացած է եղել։ Մենք այդ գործել ենք հիմքերը և դրա համար ունենք այն գերբը, որ այսօր ունենք։ Շատ բարի։ Կարելի է ասել, որ գերբը կարող է նշանակություն ունենալ մեր ճակատագրի վրա, մեր հաղթանակների, պետության, հայրենիքի։ Կարելի է ասել։ Եվ դժբախտաբար դա ազդում է։ Սա իհարկե միստիկա է կամ գիտություն, որտեղ գիտություն չի, բայց հարյուրավոր փաստեր կան համաշխարհային, որը այդ մասին խոսում է։ Այո։ Եվ անգամ այս դարում մարդիկ հավատում են սիմվոլներին։ Կան թաքնված ինչ-որ բաներ, այո, որը մարդ չի կարող բացատրել, գիտությունը չի կարող բացատրել, բայց դրան գոյություն ունեն։ Այո։ Եվ իզուր չի, որ մեր գերբի վրա այդ նշանները կա և ճշնամին արել, թե անգիտակցաբար արել, դա արդեն ուրիշ հարցավորի ինպեսխան ես չունեմ։ Համնես ես ստեղծել եմ կամ շարնակում եմ անգամ աշխատել Հայաստանի գերբի վրա, ունեմ մի քանի տարբերակներ, ըստ ինձ արդեն համերաթե ասել եմ են մաքսիմումին, որին կցանկանայի, բայց գործը առաջ չի գնում։ Գործը առաջ չի գնում, չգիտեմ ինչի, ով է խանգարում, բայց ասեմ ձեզ, որ իշխանությունները եւ այսօրվա եւ նախկինները այդ մասին գիտեն։ Գիտեն եւ կարծես թե համամիտ են։ Բայց ինչն է խանգարում, դեռ չգիտեմ։ Գուցե կգա ժամանակը, որ իսկապես կփոխվի մեր գերբի տեսքը, ոչ թե բովանդակությունը, այլ տեսքը, եւ նա կտա մեզ նորից ինչ-որ մի պլյուս, ինչ-որ մի ուժ։ Ձեր վերամշակած տարբերակներում ի՞նչ առանցքներ կան, որ հետաքրքիր կարող եք հիմա նշել։ Գիտեք, հիմա ես պետք է խոսեմ ընթերությունների մասին, որը կար։ Օրինակ ասենք, թե հերալդիկայի կանոններով մեր վահանը պահում են երկու էակներ՝ հարիցը և արծիվը։ Նրանք և մեր պահապաններն են, իսկ հերալդիկայի լեզուն դրանք կոչվում են վահանակիրներ։ Շատ անգամ եմ այս մասին խոսել, երևի շատերը լսել են, կարծեն անդադ նույն բանը կրկնում են, բայց դա շատ կարևոր է։ Առյուծի կերպարը մեր մոտ հիվանդագին, ճաղատ, վերանպակ, լացակոմած դեմքով ինչ-որ մի կենդանի է։ Իսկ հերալդիկան օրինքը ասում է, որ անպայման պետք է լեզուն դուրս երևա, ժանիքները պետք է երևան, եթե նա լեզուն չի հանում, ուրեմն նա հիվանդ է, ախորժակ չունի և լեզու չունի խոսալու։ Սա ընդհանուր օրենքների մեջ են վրում, որը կիրառվում է աշխարհի բոլոր զինանշանների վրա։ Հետո եթե շարունակենք դեպի ներքև, ես չեմ ասում, նկարչական իմաստով վատ է նկարված, առյուծի թաթը ջարդված է, այլ դա մի կողմ դրած, բայց նշաններ կան, որոնք իսկապես վնասաբեր են։ Եթե սուրը, որը պատկերված է ըստ ծանրադրության ներքևում, և սուրը երևում է միայն իր կոթով, այլ ոչ թե իր հիմնական էությունով, ծայրով, նա թաքնված է վահանի հետևում, և մենք չգիտենք դա կա, չկա, մեծ է, փոքր է։ Բացի այդ, ես սարսափով տեսել եմ, որ հիմա օգտագործվում են մի քանի տարբերակներ զինանշանի, որտեղ սուրը ոչ թե թաքնված է վահանի հետևում, այլ ջարդած դրված է վահանի վրա, ոչ ոք չի նկատում։ Շատ եմ հափսոսում, բայց դա էլ կիրառվում է շատ դեպքերում, առանց տեսնելու, իսկ դա պատահական չի լինի նման բաներ։ Ժապավենը դա դարք է, չի կարող լինել գերբի վրա ժապավեն, եթե այդ երկիրը չունի կարգախոս։ Ունակ Ռուսաստանի զինանշանը չունի կարգախոս և չունի ժապավեն։ Իսկ մենք ունենք ժապավեն, դադարք և թարս պատկերված, նրա երեսը հակարակ կողմն է ըստ նկարչության, ինչպես ինչ-որ վատ նշան եմ տեսնում, ծորենի հասկեր և ճյուղ է գրված ծանրադրությունում, ճյուղը ինչպեսի ճյուղ է, ոչ մի ոք չի կարող բացատրել, անհասկանալի ճյուղ է, արծիվի վիճակը նույնպես բերանպակ և ոնց որ առանց աչք, և տասնյակ տարբերակներ կան, մեկը մեզից ավելի վատ։ Իսկ մեջի նկարների վրա, ասենք թե լրան վրա պատկերված տապանը, դա տապան չի, քանի որ վրան չունի կարույց, այլ մակույք լինի, կամ շատերի կարծիքով դա ամպ է։ Թագավորության նշաններն են մեր վահանի վրա պատկերված, մյուսը մեկից խայտարակ և սմայլիկի նմանված երեսներով։ Ով է սա նկարել, ինչպես է սա հայտնվել, կիրառվում են, լավ չի։ Ինչպես ասի, երկար տարիները ինչ-որ զբաղում են, բայց առաջին ինչ աչքիս ընկավ և ինչ ինձ ստիպեց մեր գերբով զբաղվել, դա այն էր, որ տեսա, որ թուրը շղթայված է, շատ զարմանալի է։ Շղթան օգտագործվում է հերալդիկայի մեջ, բայց ունի իր խորհրդանշերը, օրինակ ինդոնեզիան
օգտագործում է շղթաները, օղակաձև, քանի որ իրանց Ինդոնեզիան բաժանված է տարբեր կղզիներով, իսկ նպատակն է միացնել։ Շղթանը այս դեպքում է դերն է խաղում։ Մեր զինանշանի վրա շղթան փակում է սուրի աշխատանքը, արդեն բացասական բանը։ Ասում են, որ շատերի կարծիքով շատ դժվար է զինանշանը փոխել, ծախսել և այլն։ Բայց ես ձեզ հիշացնեմ, որ մենք մեր դրամները փոխում ենք, և ոչ թե նույն վայրկյանին, այլ ժամանակ ետելվում, մեկը դուրս է գալիս, կիրառությունից մյուսն է մտնում։ Եթե դուք հիմնարկեք ունեք բլանկ, այս Երևանից պատվիրեք նոր զինանշանի տեսակով բլանկ, անձնագրերը պատվիրում եք նոր տեսակը, կամաց-կամաց դուրս կգա։ Ղազախստանը իր զինանշանը փոխեց, վերամշակեց ավելի ճիշտ, որտեվ իրանց մոտ տարատեսակը փոխվեց կիրիլիցայից անցան լատինիցա, և զինանշանի վրա գրվածքը պետք է փոխվեր, մի փոքր էլ կատարելագործեցին և ստացվեց վերամշակված նոր զինանշան։ Ղազախստանի զինանշանի փոփոխությունը սկսվեց 2018 թվականին նոյեմբերին, և 3 տարի ժամկետ տրվեց, մինչև մեկը դուրս գա, մյուսը մտնի։ Անհնար բան չկա, եթե ցանկություն կա։